Vale duríssimo. Բարի լույս. Ոայ վախեցա. Համել փոկեցիր ինձ արվեստից. Ոայ կներես. Ինձ մի հատ սուրճ. Ինչ? Սև սուրճ. Հա, հասկացա. Նորություն կա? Հա. Հանրապետականները ընտրական նորոգեր գիրք են ընդունել. Իսկ եթե մշակութային ոլորտից ես հարցնում, կամերային թատրոն նոր ներկայացում են բեմադրել. Անպայման պիտի գնամ. Հա, մի հատ էլ բարի լույս. Ահա, գլոբալ տաքացումը անժամկետ հետաձգվում է։ Էդ ինչու՞։ Որովհետև ես վերջերս մարդիկ ավելի քիչ են մեքենա քշում։ Ես Անդրանիկից էի հարցնում, նորություն կա։ Հա, ճիշտ ես, ես էլ եմ ես վերջերս շատ անհանգիստ։ Մի հիմարություն առաջ չլինի։ Աղավնի ջան, բետոն սուրճ դնի քեզ համար։ Հա, ո՞նց ես։ Վերջ։ Ինչու վերջ։ Գնաց։ Ասեցու գնաց։ Անդրանիկը։ Անդրանիկը աշխարհի առաջին վերջին մարդը։ Մարդ, ով մեզ միավորեց, ով մեզ տուն տվեց, օջախ տվեց։ Լավ, դες մի մտա հոգվի, կարող է խանութ ա գնացել կամ ասենք թատրոն։ Թատրոն։ Հա։ Ինչ, նոր մանիկ են բերելու։ Հա։ Այդ իմաստով։ Նամակ ա թողել։ Դուր տեսնեմ։ Բարի լույս երեխեք։ Ոչ մի բարի բան, Անդրանիկն ա գնացը։ Ոյ, մի հատ տանալնի կրեմ էլ չհասցրեցի ուզամ։ Կարա, ընդմիշտ ա գնացել։ Ընդմիշտ? Ինչ-որ լավ տեղից գործի առաջարկ ա ստացել։ Լավ, սպասեք կարդանք, հա, նամակը։ Սիրելի աղավնի և մյուսները, ես գիտեմ, որ այս նամակը կարդալիս դուք միասին եք։ Ես հասկանում եմ, որ հիմա անսովոր վիճակում եք ու հազար ու մի բան անցնում ձեր մտքով։ Բայց ես պետք է գնայի։ Ես պետք է հեռանայի այդտեղից եւ այն համայնքից, որը ես էի ստեղծել։ Ինձ համար այդ ամենը դառնալ անտանելի։ Իմ մասին միանանք ստացեք։ Ես ունեմ մեքենա, առաջին անհրաժեշտության գործիքներ, կյանքը զրոյից սկսելու փորձ եւ 3 կիլոգրամանոց 3D չիպս։ Այսինքն գոյատևելու խնդիր չի լինի։ Համբուրում եմ բոլորիդ, բացի ստեղ ոչ ցենզուրային բառ ագրած ու մնաք բարով, Անդրանիկ։ Մեզ մենակ ես ա թողը։ Այդեղ այդ գրություն էլ կա։ Գիտեմ։ Չես ուզում կարդաս։ Դե չարժի լարել մթնոլորտը։ Իմ հերացման մեջ խնդրում եմ ոչ մեկին չմեղադրեք։ Վախ, ինչ լավ ա։ Բացի Լևոնից։ Ես տենց էլ գիտեի, որ Լևոնի պատճառով ա գնացել։ Խեղճ մարդս, ոնց էր սիրում սենց բաներ քննարկել։ Ոնց հիմա այս նամակը կկարդար։ Հալավ, մենակ Լևոնի համար չի։ Կարող ա ուրիշ պատճառ ուներ։ Կարող ա սիրած ուներ ու փախել ա սիրածի հետ։ Չէ, ինչ սիրած, ինչ ես ասում։ Հա, ինչի չէ, որ չի կարող տենց բան լինել։ Չեք հիշում, ոնց բռնացրեցինք ծոտ ռախբյուրում։ Հանգստացի կարա։ Այդ լրիվ ուրիշ պատմություն էր։ Գիտես, միսը ցանկալի աշապատը մի անգամ ուտել։ Բիտացի բոլոր գիտնականները գտել են, որ միսը նպաստում է քաղցկեղի առաջացմանը։ Բայց դու առավոտից քո տուշոնկեն լավ էլ կերար։ Իմ ուրիշը, ես գիտնական եմ, ուղեղը արագ ամարսում միսը, իսկ դու ինչով ես մարսելու այդ միսը։ Ուզածդ ի՞նչ ա։ Ուզածս անկեղծ ու մանրամասն ուզում ես իմանալ։ Հա, բա ո՞նց։ Ուզում եմ բարձրանաս այդ աթոռի վրա, փորձես այն լույսը փոխես, այդ ժամանակ ընես մի հատ պլստաս ընկնես, որ ձեռքը ջարդես, որ կյանքում չկարողանաս ինքնուրույն հաց ուտել։
Այդքան բան։ Չեմ ուզում բծախնդիր թվալ, բայց արդեն ահագին ժամանակ այս շորերով եմ ու տենց, էլի։ Ու ինչ։ Նվերս, կյանքս, ինձ նոր շորիկներ կառնես խանութից։ Ինչի՞, ես նույն շորերն եմ ակնում ու ոչ մի խնդիր չկա։ Դու կարողա ոչ էլ լողանում ես, բայց բնակչության մյուս 50%-ը ուզում է իրան մարդս գա։ Շատ բան չեմ ուզում, մի հատ շալվար, մի հատ շապիկ, վերջ։ Բայց դու էլ չես լողանում։ Քո կարծիքով ես ամեն օր այնտեղ 30 րոպե ատամներս եմ լվանում։ Ինչ ես ուզում ինձանից, դու հանցագործ ես ու չես կարող վայելել բոլոր ազատությունները։ Տատը տա հանցագործ։ Նվեր ջան, արի ուրիշ կողմից մոտենանք հարցին։ Այս ընթացքում ես նենց եմ կապվել քո հետ, որ ուզում եմ մի հատ էլ քեզ ինձ լինի ստեղ։ Այսինքն բալիկ ես ուզում ինձանից։ Համարյա, ուզում եմ նվեր տաս ինձ, շորիկներ նվիրես, այսինքն մի հատ էլ նվեր լինի։ Ես ինչով բացեմ ես։ Ինչով բացեմ։ Բացիր։ Մարդկանց միասին գոյատևելու ամենակարևոր նախապայմանը միասնական վտանգի գիտակցումն է։ Լավ միտքա, մնումա մերոնք մարդ դառնան։ Ես ինձ չեմ կարա, ես կյանք չի, Նատալի ինձ թվումա կգժվեմ։ Ինչ ա եղել հրաշամանուկ։ Չգիտեմ, մտածում եմ, վերջ տամ ես ամեն ինչին, էլ չեմ դիմանում։ Ֆենը տես կորցրել։ Հա, բայց դա չի խնդիրը։ Հա, երևի հույսըդ ապագայի հանդեպ։ X6-ից բանալիներն եմ կորցրել։ Լավ, նենց ես մտահոգվել, ոնց որ աշխարհի վերջնա։ Բա աշխարհի վերջնա։ Համել ընկերուհիներիս եմ կարոտել։ Այ, արդեն գովելի է, մոտդ մարդկային հատկություններ են հայտնվում։ Կպատմես ընկերուհիների այդ մասին, համ կցրվես, համ էլ ինձ հետաքրքիրը։ Անուլիկս, իմ սալոնի ամենալավ մասնագետը, նենց էր մազերս ներկում, հետո ամբողջ քաղաքը դրա մասին էր խոսում։ Բա Անիտան, այդ ոնց էր պիտի գյուրանում, նենց էր անում ուզում էր հաներ։ Դու իրանց հետ շփումն ես կարոտում, թե լավ աշխատանքը։ Շփումը, իհարկե շփումը, գիտես ինչքան դժվար է ինքդ քո մազերը ներկելը։ Բա հետո, սուշի պատրաստող ինչ ես կարոտում։ Չէ, սուշի չսիրեցի։ Անուկս, Անուկիս եմ շատ կարոտում։ Չէ, հասկացա, սալոնում բոլորի անունը Աննա էր։ Չես լսում, Անուլիկ, Անիտա ու Անուկ։ Ուր ես է Անդրանիկ։ Շեֆ, ես ամեն ինչ արել եմ ճիշտ, ես ինձ պահել եմ ուժեղ, ոչ ոքի վրա ձեռք չեմ բարձրացրել, բայց մարդիկ իմ ներկայությամբ ճնշվում են, ինչ անեմ։ Հոգիս մի տեսակ 3D չիպս ուզեց, գիտեք։ Եկեք ես բաժակով էլ խմենք մեր Անդրանիկի կենացը։ Մեր
կաչ առաջնորդի կենացա, մեր նահապետի կենացա։ Ինչ։ Հիմա ինչա դուրս գալիս։ Բնականաբար ես պետք է լինեմ առաջնորդը, հասկանում եք, ժողովուրդ։ Որովհետև ես Անդրանիկի լավագույն ընկերն եմ, զինակից ընկերն եմ, ու Անդրանիկ ինձ շատ բան ա վստահել։ Ինչ։ Լավ էլի, տենց հին բաներ մի հիշելի, այդ շատ վաղուց էր, չէ ախր։ Հետո ես ու Անդրանիկը լավ ընկերներ դարձանք։ Լավ ես խաղում, հատուկ դպրոց ես ավարտել։ Հա, շաշկի թեքումով դպրոց եմ ավարտել։ Դե, ծամանադությունն որ որ ընդունեցին, հատուկ կետ կար, շախմատին այլ ընտրանք շաշկի խաղալ էին սովորում երեխաները։ Ինչ հավեսա։ Հա, շատ հավեսա։ Դե, բայց պետք է ինձ էլ սովորացնես, որ մեկ-մեկ էլ ես հաղթեմ։ Չէ, քեզ դեռ շուտ է, հետո էլ խաղի հաճույքը դրա մեջ չի։ Բայց ինչի մեջ է խաղի հաճույքը։ Դե, օրինակ իմ հաճույքը հաղթելու մեջ է, բայց դե քոնը չկոտրվելն է։ Էդ է իմ հաճույքը միակ։ Չէ, նաև շիկահերկին լինելը, որի մասին երազում է երկրագնդի տղամարդկանց 100%։ Կարծում ես իմ մասին են երազում։ Ոչ միայն երազում, այլ նաև երբեմն խաբնվում, կամ երբեմն երկուսը միասին։ Ոխ։ Հավանաբար երազողներից մեկը։ Աղջիկներ, դուրը բացեք, տղաներն են եկել։ Բարև ձեզ։ Բարև։ Ախր ես քեզ լրիվ ուրիշ կյանքի համար էի պատրաստում։ Այս էն է, որ ինձ այնց ուզում էր մարդ սարքեր։ Պետ, իսկ Լևոնը որտեղ է? Ուրեմն, իմ ընկեր Անդրանիկի հյոթը չլրացած, դու Լևոն տես հարցնում։ Դե Անդրանիկը գիտենք որտեղ է, իսկ Լևոնը գնաց ու չասեց ուր գնաց։ Ոնց, ուր է գնացել։ Հա իսկապես ուր է գնացել։ Նամակի մեջ գրել էր, հեռանում եմ ընդմիշտ, այսինքն հեռու էլի։ Հա, մոռացել էի, ճիշտ է, նոր տարում կարելի է բացի կուարկել։ Սա ինչ ա։ Ինքը իմ ընկերն ա, գնել է, ու սա ինձ հետո ստեղ ապրելու։ Ուրիշ մարդ չես բերելու ստեղ ապրի։ Վայ աղուն է կար։ Լիսի պետունա եկել խմած, չվախենաս։ Կարա մի հատ կոգնես։ Հա, ինչ անեմ, ասա։ Մտքովդ հեչ բան չի անցնում։ Կներես, մոռացել էի, որ ծանր վիճակի մեջ ես, արի գրկեմ։ Երեխեք աղավնին ա եկել։ Պետ դեռ խմած ես։ Կարող ա սուրճ ուզենաս խմես։ Կարող ա պետոյին սուրճ դնես խմի։ Ուրեմն սենց, անցնում ենք ինքնասպասարկման։ Սրանից հետո այս տանը որոշ բաներ փոխվելու են։ Սենց էլ ընկերություն արելում։ Սուրեն ջան, ես քեզ կոգնեմ ամեն հարցով, իհարկե, հարց չկա։ Հա, Նվեր ջան, օգնի դուրս գամ ստեղից, օգնի, օգնի դուրս գամ աննասուն։ Չէ, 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 չէ։ Ինչ ա կատարվում ստեղ։ Ուղղակի պատին օրացույց էի ուզում նկարեի, տենց գրիչ վերցրեցի։ Հետ դուրս ստեղ։ Դուր։ Հակի։ Բայց ինչի։ Նվերը նվերա բերել, հա, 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 միատքով ոչով բանացա ու անցնենք առաջ։
Ընկեր ջան, զուտ պատճառը հասկանանք, գնանք առաջ։ Պատճառը հասկանանք, այնա որ դու չես մերվում եմ մտքի հետ, որ դու բանտարկյալ ես, քեզ թվում է դու ժամանակավոր ես, դեռ էլ բերել եմ որ մի քիչ այդ վիճակդ անցնի։ Իսկ ուտելու բան բերել ես։ Քլավ եմ բերել։ Իսկ ինչ որ համով բան, ի վերջո աշխարի վերջն է, կանք մեզ խենթություններ թույլ տանք։ Համով բան էլ եմ բերել։ Բայց սկզբից փոխվի, հետո էսի կտամ։ Զուտ գիտական տեսանկյունից ճիշտ կլինի մի քանի հատ 10 համընկնի բերանս, մոտիվացիաս բարձրանա ու քո ուզածը անեմ։ Տրիդենա, չէ՞։ Հա։ Սենց հետո կյանքում դվադե ոչ մի բան չեմ ուտելու։ Ինքը լավ մարդ էր, ինքը իմ մարդն էր։ Բարյուր բոլորին։ Ես գիտեմ ինչա պետք անել մեզ բոլորիս այս վիճակից դուրս գալու համար։ Ինչ վիճակից։ Կարող եմ արմնիլասյոնես բերել։ Չէ, ավելի լավ բան։ Անցնում ենք առողջ ապրելակերպի ու սպորտային ռեժիմի։ Բոլորս։ Պետունել։ Փորձենք։ Աղավնի, ես քո համար փոքրիկ նվեր եմ բերել։ Ինչ նվերներ պետք չեն։ Աղավնի, խնդրում եմ։ Լյով, իսկ դու կդառնաս իմ անձնական շեյպինգի ինստրուկտորը, համել։ Աղում, ինձ թվում է իմը ճիշտ ժամանակն է, որ բարի շես Լևոնի հետ, որովհետև իր այլ ընտրանքը հեչ ավելի լավը չի։ Քեզ թարմանալա պետք, դե հասկանում ես, չէ ինչի նկատի ունեմ։ Բա կարամ։ Կարող ես անգամ կմնա տանը։ Այ դու պիտի լինես սենց, որ պետոն էլ ոչ պիտեղ չծրվի։ Պետոն? Բայց ախր ես ամուսնացած եմ։ Էդ անցողի կա։ Մի հատ նայեմ, հաստատ։ Տեսնում ես ինչ լավա, որ ամեն ինչ ճիշտ ես անում ու մերվում ես քո վիճակի հետ։ Մենակ մի հարց էլի, շեֆ ջան։ Ինչ արա։ Ինչու սենց ոչ ավանդական բանտարկյալի գույն ընտրեցիր։ Բայց դու ինչ կարողացա գտնել այդեր։ Ուղղակի բախտած բերելա ուրիշ կալանավորեր չկան, թե չէ ես ամենապոպուլյար բանտարկյալը կլնեի այստեղ։ Վատ առումով։ Կարամ ուրիշ տեսակներ են նայեմ։ Չէ, գոհեմ, կարողա մի քիչ էլ նայես, բալերինայի շորեր բերես։ Մենակ մի խնդրանք էլի, կարողա մի հատ շալվար վիզ դնես։ Եթե քեզ լավ պահես, կարողա։ Երեխեք, ես վերջում եզ էլ ուտելու։